Առաջիկա օրվա ընթացքում հանրապետությունում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, քամին հարավարևմտյանը 2-7 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում 15-20 մետր վարկյան, օդի ջերմաստիճան նեապես չի փոխվի։ Շիրակում գիշերը սպասվում է 3 ցերեկը 12 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 9 ցերեկը 21 աստիճան տաքություն։